Ես մեծ մեղք ունեմ իմ վրա։ Շատ ես։ Ես մարդ չի։ Ես վրեժա։ Մի քանի օրից երեխա եմ ունեմ։ Ո՞վ էր այդ մարդը, ինչ էր ուզում, ինչ էր եկել։ Արմանի դեպքում քիչ համոզեց քեզ, որ իրավիճակի տերը ես։ Ցավել եմ աչան հանգստանաս լուս։ Խապրում։ Լուս։ Հասկացեք, ձեր կինը մեր հիվանդանոցում չի ծննդաբերել։ Նրա հետ երեխա չի։ Հետ հաշվարկ, այսօր, Armenia TV-ի եթերում։